Տեսեք, եթե մենք չենք խոսում պրոֆեսիոնալ մարզիկների մասին, ապա միանշանակ կասեմ, որ վնաս է, բացատրեմ ինչու։ Երկարատև ծանրաբեռնվածության ժամանակ օրգանիզմը բարձրացնում է ստրեսի հորմոնը, կորտիզոլը, իսկ կորտիզոլի երկարատև բարձր մակարդակը կարող է քայքայել մկանային հյուսվածքն ու խանգարել նրա հետագա վերականգնմանը։ Միջինում 45-ից 70 րոպեն լիովին բավարար է ամբողջական մարզում անցկացնելու համար, եթե իհարկե ծրագիրը ճիշտ է կազմված։ Իսկ այն մարդիկ, ովքեր 2-3 ժամ կամ ավել անց են կացնում մարզասրահում, ոչ միայն հավելյալ օգուտ չեն ստանում, այլ նաև կարող են վնասվել։ Ինձ համար ամենաճիշտ, ամենաստացված մարզումները կլինեն այն դեպքում, երբ վարժությունները կատարվեն ճիշտ տեխնիկայով, ճիշտ ինտենսիվությամբ և ամենակարևորը համապատասխանեն քո նպատակին, քանի որ մարզման որակը միշտ էլ ավելի կարևոր է, քան տևողությունը։